խավարում ուղի ցույց տվող ուղեղներ, որոնք իրենք են կաղում եւ առանց հենապայտի քայլել չեն կարող։ Կորցրած ազատություն առանց վերադարձի հույսի։ Միայնակություն, երբ այլևս հետաքրքիր չէ ոչինչ։ Միասնականություն, մեկ արմատից սնված անձինք։ Իրարից չտարբերվող միակույն ու անդեմ ամբող։ Իրար լրացնող առանձին անհատականություններ։ Կա, իրոք շատ տարբեր հագասություններ մեջս կան։ Երևի այդ բոլորը իմ նկարների մեջ է արդածոլվում։ Նկարչի մտքի սլացքը, հոգեվիճակի վերելքներն ու վայրեջքները հաջորդում են միմյանց, ամեն մեկը դառնալով մի կյանք ու պատմություն նկար անունով։ Իրենք իրենց կյանքը ունեն։ Ես արդեն նկարեցի, տվեցի, ինքը էլ արդեն իմս չէ։ Ինքը իմս էր նախքան նկարելը։ Արդեն ունի ինքն իր կյանքը։ Գյումրեցի նկարիչ Արթուր Գաբրիելյանը ապրում է նկարելով ու նկարում է ապրելով դեռ վաղ մանկությունից։ Ցանկացած բնագավառի մեջ ես ինձ զգացել եմ միայն նկարիչ։ Նկարիչն անտեսանելին տեսանելի ու անիրականը շոշափելի է դարձնում հասարակ գրիչներով։ Գրիչով փորձեցի, սարսափելի դժվար էր, իրոք սարսափելի դժվար էր, ասեցի, չէ, կամ ես դիհախտարեմ այս ստիլը, կամ ինքն ձեզ դիհախտարեմ, ես բաբշի չպտի նկարեմ։ Ահագին տիրապետեցի գրիչին ու սիրեցի ես այդ ստիլը։ Նկարչության մեջ գրիչը քչերին է հրապուրում, դժվար է ձեռքն առնել գրիչն ու թղթին հանձնել կենթանի պատկերը, լույս ու ստվերի առավել կենթանի խաղով։ Մատիտով կամ ջրաներկով նկարելու դեպքում, եթե ինչ-որ բան սխալ ես համարում, կարող ես ջնջել։ Գրիչը կամակոր է ու պահանջկոտ, սխալի դեպքում երբեք երկրորդ հնարավորություն չի տալիս։ Գրիչով եթե մի թեթև շտրիխ փախավ կամ անգամ գրիչի վրա կուտակվելու կա, չէ՞, ասենք բան, որ երկար նկարում ես, այստեղ կուտակվում է ինչ-որտեղ։ Այդ կուտակված կատիլը մի հատ կբավ թղթին, արդեն նկարը կդառնա, ասենք, ոչ նկար չի արդեն, ասենք, կորավ այդ նկարը։ Համարցակ նկարիչ, սպիտակ թուղթ, քմահաճ գրիչ։ Մի քիչ կհամագործակցեն եւ ահա, ուրվագծվեց հերթական պատկերը, բայց այս անգամ գրչի նման քմահաճ գեղեցկուհին չցանկացավ բաց աչքերով նայել ոչ նկարչի, ոչ էլ իրականության աչքերին։ Քմահաճ կապրիզնի։ Բայց ասենք իր հապուկ տեսքի տակ ինքը ունի նաև ուժեղ բնավորություն քմահաճից բացի։ Ցույց է տալիս, որ ինքը անպաշտպան է, այդպես ասեմ։ Բայց ցույց է տալիս։ Իսկ իրականում այս ձևի դիմակից ունեցողը չեմ կարծում, որ շատ անպաշտպան լինի։ Նկարչի աշխարհում բարերն անելիք չունեն, երբեմն անգամ իմաստ չունեն։ Ասում ենք ժպիտ ու բառն ընկալում ենք միանշանակ՝ ուրախության եւ անհուգության դրսեւորում, բայց արվեստագետն ընկալում է տեսողությամբ՝ ժպիտը տարալուծելով բաղադրիչների։ Այստեղ ժպտում է մեկը տխուր, պարզապես եթե ուշադիր նայես իր աչքերի մեջ, իր աչքի տիպը ծովի մեջ սուզվում է, ասենք իր այդ չարդարված արցունքների մեջ աչքի տիպը սուզվում է։ Դե սովորաբար մեծամասնությունը չեն էլ տեսնում այդ ձևի, այդ ձևի ժպիտները շատ թաքնված են լինում։ Ափսոս, որ չեն տեսնում, որովհետև մարդու հենց ցավը, ամբողջ հոգու ճիճը հենց այդ տխուր ժպիտի մեջ է։ Եթե դու այդ տխուր ժպիտը մարդու տեսնես, գուցե եւ ինչ-որտեղ հասնես նրան օգնության։ Ափսոս, որ մեծամասն մենք սպասում ենք եւ թողնում ենք, որ հենց այս աչքի տիպ կոչվածը պարզապես սուզվում է իր վշտի մեջ, որտեղ էլ մարդու աչքերը չենք տեսնում, նայում ենք ու չենք տեսնում։ Այստեղ է տխուր ժպիտն է։ Ուրախ ժպիտ ասելիս նկարիչը ձեռքն է վերցնում արևագույն գրիչը, թղթի վրա ուրվագծվում են մանկան արևոտ թաթիկներ, դրանից հետո միայն արևոտ ժպիտ, արև, որ գրկել է մանկանը, եւ մանուկ, որն իր մեջ անսպառ արև ունի։ Այստեղ ես կդայի այսպես արև, բայց գիտեք ինչպես, այ հարց է, թե արևն է իրան գրգել, թե ինքն է արևին գրգել, չնայած տարբերություն ընդհանրապես չկա։ Այսպես ես տեսնում եմ ուրախ շպիտը։
Լուսավոր ու լույս տարածող հերոսի կերպարը նկարչի ամենասիրելիներից է։ Ով է այս խենթը։ Հասարակ մի մարդ, որ ընդունակ է հասնելու կյանքի հրաշքին և մինչև վերջ պայքարելու այն ամենի համար, ինչին հավատում է։ Նա անտեսելով ամեն ինչ, արև է մեխում ամպոտ երկնքում, ստիպելով տեսնել մարդկային լույսը։ Արվեստն ավելի իրական ու ազնիվ է, քան իրականությունը, քանի որ այն ծնվում է արվեստագետի հոգում, իսկ հոգու աչքերը երևակայությունն է, ինչն էլ օգնում է նկարչին ոչ թե լսելու, այլ տեսնելու բառերը։ Սեր. Մի քիչ ուրիշ է այդ սեր արդարացումը, այն, ասենք, 55 հատ սպիտակ վարտերը չէ։ Իմ պատկերացնելով սերը այն է, որ կանգնես կողքը այն ծերի, որ քամին չփչի վրեն։ Պարզապես քո մարմնով քամին պահես։ Ատելություն. Ատելություն դուք ասացիք, ես պատկերացրեցի ինչ որ մեկը, որ դրուժբա սղոցներ կան, է, դրուժբա սղոցով մեծ տարավոր ծառ կկտրի։ Այ ատելությունը այդ մարտը ինքն իրանով։ Բողոք։ Մեծ վիտրինաներ կան սիրուն խանութների, այդ վիտրինան կոդրված պարզապես։ Երախտագիտություն. Աշնան, ասենք, սաղորը արև չի կբեր։ Ու միամիտ արևը կհայտնվի, անգամ շորջ ես վերցրել, մի քիչ մրսում ես, բարակ շորով ես, ու զգում ես մեջքով, որ արևը տակացրեց, այդ ծելի։ Ուշ։ Կոշտ ու կոբիտ դիմակը ձերով, ավելի շատ են նորվեգական վիկինգների տեսքով ես միշտ պատկերացնում եմ ուժեղ մարտին մեջ, ու գիտեք ինչպես, ցիվիլիզացիայից շատ քիչ բան իրան մոտ, չլինի, ասենք, սնայպերական ավտոմատ կամ ինչ-որ, չգիտեմ, էլի վիճակներ, երկատ է տարի մարդ, այդ է ուժեղ մարդը, որովհետև իմ կարծիքով այդ դեպքում ավելի ճիշտ են էմոցիաները։ Թուլություն։ Մեծ ուժեղ մարդ է կանգնած ու փոքր մի հատ ինչ-որ անձնավորություն է ու կանգնած այդ մեզ մարդու փեշից է քաշում, որ քծի ներքև ու չգիտեմ ինչի միշտ այդպես էլ ստացվում է իրանց մոտ, հենց փեշից քաշելով քծել ներքև, պարզապես այնպիսի պայի են քաշում, որ հենց ստացվի իրանց մոտ։ Մեկ դեմքի արդահայտությունը միայն ու միայն խորամանկություն կարդահայտի, ուրիշ ոչ մի բան։ Չեմ կարող որ սամաներ ունենա մտքի թրիշ կոչվածը։ Թող նկարներում արևի լույսի ու սիրո պակաս երբեք չզգացվի։